Հաշվապահությանը վերաբերող այս ամբողջ գործընթացի նպատակը այն է, որպիսի հնարավորություն ունենաս տեսնել, թե ինչ է կատարվում քո բիզնեսում։ Այն կարևոր է ներդրողների համար, որ գնահատեն ինչ վիճակում է քո բիզնեսը։ Կարևոր է նաև ղեկավարների համար, որպիսի իմանան խնդիրների մասին և ճիշտ որոշում կայացնեն։ Մի խոսքով այն շատ կարևոր է։ Այժմ տեսնենք այս երկու եղանակներից, որն է առավել լավ ծառայում այդ նպատակին։ Որն է ավելի արդյունավետ, դրամարկղային հաշվառումով, թե հաշվապահական հաշվառման հիմունքներով աշխատելը։ Այսպիսով մենք մեր աշխատանքը բաժանել էինք երկու սունյակի։ Առաջինը դրամարկղային եղանակով կատարվածն էր, այսպես, դրամարկղային հաշվառում։ Իսկ երկրորդը արդեն հաշվապահական հաշվառման հիմունքներով կատարվածն էր։ Առաջին ամսում պատկերը նույնն է։ Այդ պատճառով միանգամից անցնենք երկրորդ ամսվա աշխատանքին։ Եթե ներդրողը նայի քո երկրորդ ամսվա դրամարկղային հաշվառմամբ կատարածիդ, կտեսնի, որ քո բիզնեսը բավականին վատ վիճակում է գտնվում։ Քո շահույթը մինուս $200 է, չես ստացել ոչ մի եկամուտ, կատարել ես $200 ծախս և քո դրամարկղում մինուս $100 է։ Հետևաբար նրա մոտ հարց կծագի, թե ինչու պետք է ներդնում կատարի հենց քո բիզնեսում։ Սակայն իրականությունը մենք գիտենք, որ այլ է։ Եթե նայենք արդեն հաշվապահական հաշվառման հիմունքներով կատարվածին, կտեսնենք, որ մենք ունենք $400 եկամուտ։ Այս եկամուտը դրամարկղում չենք գրել, քանի որ այն դեռ չկա, ավելացրել ենք որպես դեբիտուրական պարկ, որը նշանակում է այս $400 մեզ վճարելու են ապագայում, ինչ որ մեկը ֆինանսական պարտավորություն ունի մեզ։ Սա մեր մոտ չի, բայց ապագայում լինելու է մեր մոտ։ Այնուհետև դու կատարել ես $200 ծախս, ստացել ես $200 շահույթ, իսկ դրամարկղում ունես նորից մինուս $100, քանի որ $200 ծախսել ես, սակայն ունեիր $100, այս $100-ը։ Հետևաբար դու կունենաս արդեն մինուս $100. Հիշում ենք, որ այս $400-ը տեսականորեն ենք այստեղ գրել, նա որպես ակտիվ փոխանցվել է դեբիտուրական պարտքի մեջ։ Անցնենք երրորդ ամսվան։ Նախնական դիտարկմամբ կարող է տպավորություն ստեղծվել, որ երրորդ ամիսը ամենալավ ամիսն է եղել, քանի որ դու ունես $600 եկամուտ, ոչինչ չես ծախսել և ունես նաև $600 շահույթ։ Այնինչ իրականությունը մենք գիտենք, որ այլ է։ Եթե հիշենք երրորդ ամիսը, այստեղ դու չէիր կատարել ոչ մի ծառայություն, հետևաբար ոչ մի ծախս, նաև չես ստացել ոչ մի եկամուտ, բայց ունենք $200, որը մեզ տրամադրվել էր հաջորդ ամսվա, չորրորդ ամսվա ծախսերը կատարելու համար։ Այդ $200 մենք չէինք գրել որպես եկամուտ, այլ նշել էինք որպես գալիք ժամանակվա եկամուտ, ինչը նշանակում է այն կա, բայց օգտագործելու ենք չորրորդ ամսում, ոչ հիմա։ Այն օգտագործվելու է այստեղ, ահա։ Իսկ չորրորդ ամսում արդեն այդ $200 գրում էինք, քանի որ կատարել ես ծախս, կատարել ես այս $100 ծախսը, այս սա է, և այդ ծախսը կատարելուց հետո ունես $100 շահույթ, իսկ դրամարկղում $400. Կարծում եմ այս ամենից հետո էլ ավելի լավ ես պատկերացնում, թե ինչպես է հաշվապահական հաշվառման հիման վրա կատարվողը ավելի լավ ներկայացնում ֆինանսական իրավիճակը քո բիզնեսում։